Երևանում ապրիլի 6-ի երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև։ Ապրիլի 7-ի ցերեկը 8-ից 10-ին ժամանակ առ ժամանակ, 11-ի գիշերը սպասվում է անձրև։ Ապրիլի 7-ի գիշերը 11-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ապրիլի 9-ից 10-ին սպասվում է քամու ուժգնացում 13-ից 16 մետր վայրկյան արագությամբ։ Հանրապետության տարածքում ապրիլի 6-ի և 7-ի ցերեկը 8-ից 11-ին առանձին շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում ձյան և թաց ձյան, նախալեռնային և հովտային գոտիներում անձրևի տեսքով։ Ապրիլի 7-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Ապրիլի 8-ից 10-ին առանձին շրջաններում սպասվում է քամու ուժգնացում 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 9-ի ցերեկը կնվազի 3-ից 4, Լոռիում և Տավուշում 6-ից 8 աստիճանով։ Ապրիլի 10-ից 11-ին ցերեկային ժամերին ողջ հանրապետությունում աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։